Պարոն Պապիկյան, անդադ խոսում ենք ենթակառուցվածքների զարգացումից, դրա կարևորությունից, ես ուզում եմ դրա վրա կրկին ձեր ուշադրությունը հրավիրել։ Հյուսիս հարավը արդեն 2 տարի է մոտավորապես աշխատները կանգնած են աշտարակ արթիկ հատվածի վրա, ընդհանրապես 18 թվականի նոյեմբերից աշխատանքները կանգնած են, շարունակության վրա մոտ իմ տեղեկություններով 5-10% չափով է աշխատանքներ իրականացվում։ Գումարած ենթակապալառուների մեր պարտքերը, որով մենք վարկ ենք տվել, որ իրենց ծախսերը փակեն, հարկերը տան, ու հիմա այդ մարդիկ պիտի վարկը մուծեն, իրենց ողջ գույքն էլ գրավադրված նոր տենդերների չեն կարողանալու մասնակցել։ Այս հյուսիս հարավի խնդիրը ինչ որ կերպ լուծվելու է, ինչ ենք անում։ Մասը ենթակառուցվածքներից կներեք, շարունակեմ, երկաթուղին է, որ մեծ այսպես աղմուկով, դիմակներով մտան, ինչ-որ բաներ ներգրավեցին, թղթեր, քրեական գործ հարուցեց ու այդպես գնաց, ու որևէ բարելավում այս ուղղությամբ մենք չենք ունեցել։ Երրորդ ավիափոխադրումն է, որ երկար ժամանակ էլի սրա մասին խոսել ենք, ու Հայաստան այն շատ քիչ ոչ ցանկալի երկրների շարքում է, որոնք չունեն ազգային ավիափոխադրող կամ տեղական ավիափոխադրող, ինչպես ուզում եք դրել, անունը դրեք, COVID-ի համավարակը ու պատերազմը ցույց տվեց, ինչքան կարևոր է դա, ու ուզում հասկանալ, արդյոք կառավարության մոտեցումը այս ուղղությամբ նույնպես փոխվել է, եւ ինչ որ քայլեր պատրաստվում են ձեռնարկվել ավիափոխադրում ունենալու ու ոլորտը կարգավորելու համար։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Ինչ վերաբերում է հյուսիս հարավին, ես նշեցի, որ 2020 թվականը բարենպաստ չէր, բայց 2020 թվականի ավարտին մեզ հաջողվեց մեր չինացի գործընկերներին այնուամենայնիվ տեղ հասցնել Հայաստան, կապված COVID-ով նրանք դժվարություններ ունեին, չկային չվերթներ, եւ եթե ուշադիր եք եղել, մենք նշել ենք հյուսիս հարավի Թալին Լանջիկ Գյումրի 42 կիլոմետրանոց հատվածի շինարական մեկնարկի մասին, խոսքը վերաբերում է փորձնական ասֆալտե շերտի տեղադրմանը, շուրջ 1 շաբաթ լաբորատոր աշխատանքների արդյունքում մենք կիմանանք որակի մասին, այնուհետև թույլ կտանք ընկերությանը սկսել ասֆալտապատման գործընթացը։ Նախատեսվում է, որ այս տարվա աշնանդրությամբ մենք արդեն կունենանք Թալինից մինչև Գյումրի 42 կիլոմետրանոց հատվածի 1 ուղությամբ, այսինքն 1 պալասայով ասֆալտապատ ճանապարհ։ Ինչ վերաբերում է մյուս հատվածին, գիտեք, արբիտրաժային գործընթաց կա, նաև կա միջազգային ընկերություն վարձված, որ այս պահին գնահատական է տալիս, թե ինչ աշխատանք է արվել, որոնք են բաց մնացել, եւ եւս մի կտոր 8 կիլոմետրանոց հատված, որը շրջանցում է Ագարակի պատմամշակութային հուշարձանը, դրվում է մրցույթի։ Նաև կառավարության կողմից որոշում կա տալ մեկնարկ հարավային հատվածի, հյուսիս հարավ ճանապարհ հատվածի հարավային հատվածին, խոսքը վերաբերում է Սիսիան, Քաջարան եւ Քաջարանից Ագարակ ուղությանը, այստեղ ունենալու են 2 թունել, Քաջարանի թունելը եւ Բարկուշատի թունելները։ Հունիսին մենք կունենանք նախագծանախահաշվային ամբողջական փաթեթը եւ այն կդնենք, երևի օգոստոսի դրությամբ արդեն մրցութային փաթեթը պատրաստ կլինի։ Ինչ վերաբերում է երկաթուղուն, անկեղծ ասած, թե դիմակներով մտնելու եւ թե տարբեր իրավական պրոցեսների հետ գերատեսչությունը որևէ աղերս չունի, բայց գերատեսչությունը կարողացել է հասնել նրան, որ հարավ-կովկասյան երկաթուղու հետ ունենք ընդհանուր համաձայնություն առաջիկա 4 տարիների ներդրումը ավելացնել 39 միլիարդ, այսինքն 39 միլիարդը տեղափոխել առաջ եւ իրականացնել այդ ներդրումները սրա շրջանակներում։ Հարավ-Կովկասյան երկաթուղին նախատեսում է գնել 4 շարժակազմ, որի արդյունքում արդիական կլինեն մեր բոլոր շարժակազմերը եւ 27 նոր վագոններ։ Արդեն մայիսի դրությամբ այդ տեխնիկան կլինի Հայաստանի Հանրապետությունում, այսինքն թե տեխնիկայի այդ ծանոթանալու, գործարան գնալու գործընթացն անգամ իրականացվել է փողնախարարի կողմից, ամեն ինչ իր հունով գնում է այս փուլում։ Նաև իմ կողմից այսպիսի խնդրանք է ձևակերպել, որ վերանորոգվեն բոլոր կայարանները, գործող կայարանները Հարավ-Կովկասյան երկաթուղին, չնայած այս փուլում ունի որոշակի ֆինանսական խնդիրներ, բայց պատրաստակամություն է հայտնել միշտ արևերջ
իրականացնել գործող կայարանների վերանորոգման աշխատանք։ Այսքանը Հարավկովկասյան երկաթուղու մասով, ինչ վերաբերում է ազգային փոխադրողին, ավարտվել է ժամանակը, թույլ տանք արձագանքի, որ հնարավորություն ունենալ, խնդրում եմ ժամացույցին հետևեք, որպեսզի ստիպված չլինեմ, էլի բան անեմ, ընդհատեմ, խնդրեմ պարոն Գորգիսյան, ակնոց չունեմ, լավ, կհուշեմ, ներողություն եմ խնդրում, կհուշեմ, պարոն Գորգիսյան, համեցեք։ Շնորհակալություն, մի քանի բառով հյուսիս հարավի մասին ուղղակի անդրադառնամ ու թույլ տամ շարունակեք ավիափոխադրման մասին։ Ասֆալտ, բետոնյա ծածկ ասֆալտի փոխելը, ես ենթադրում եմ ինքնարժեքի կամ աշխատանքների ծավալի ու գնի փոփոխություն ա բերելու, այստեղ ես խնդիր եմ տեսնում, որովհետև եթե ժամանակին տենդերները արվել են այլ պայմաններով, հիմա նոր ենք անում, մենք այստեղ կարող են լինել արդյոք կոռուպցիոն ռիսկեր, որոնք կտան կոնկրետ ճանապարհաշինարարները այստեղ կարող են շահել, այստեղ նման վտանգ չեք տեսնում արդյոք, ու շարունակեք անդրադառնալ ավիափոխադրման շնորհիվ։ Գիտեք, կոռուպցիոն վտանգ միշտ կա, եթե մարդիկ հակված են մտնել կոռուպցիայի մեջ, այսինքն եթե դուք տեսնում եք այդպիսի վտանգներ, եթե դուք պատրաստ չեք դիմել դատախազություն, ես սիրով կդիմեմ։ Այն ինչ վերաբերում է ասֆալտ բետոնե ծածկի փոխարինմանը, այս փուլում խոսքը վերաբերում է չինական ընկերության հետ հարաբերություններին, ըստ էության մեծ հաշվով գումարի մեջ բան չի փոխվել, եթե չեմ սխալվում, նույնիսկ հոգուտ Հայաստանի Հանրապետության է փոխվել, բայց այո, դիտարկումը ճիշտ է, որ սա կարող է ռիսկեր վերել, այնպիսի ռիսկեր, որ տարբեր ընկերություններ փորձեն առիթից օգտվել, բայց մրցույթը միջազգային է, միայն տեղական շուկայի համար չէ, կան ստանդարտներ, որոնց պիտի համապատասխանի, բնականաբար այդ ստանդարտը գին ունի, բայց նաև խոսքը որակի մասին է, և կարծում եմ մինչ օրս պիտի ընկերությունները հասկացած լինեն, որ պիտի տեղավորվեն ստանդարտների մոտ, և մենք չենք պատրաստում տեղավորվել իրենց ստանդարտների մեջ։ Շնորհակալ եմ։ Ավիաընկերությունը, հայկական ավիաընկերության ստեղծման քայլեր կան, առաջիկայում նորամուտ կունենանք, նոր ավիաընկերություն կլինի, ընկերությունը նախատեսում է մոտավորապես մայիսի վերջ հունիսի սկիզբ արդեն տալ աշխատանքի մեկնարկը, ես հիմա հաշվի առնելով իրենց գովազդային և այլ իրավունքները, ես հիմա չեմ հնչեցնի ոչ անուն, ոչ, բայց դա միջազգային համագործակցության շրջանակներում է, այսինքն հայկական կապիտալի և միջազգային գործընկերոջ համատեղ ներդրում է, սա խրախուսում է մեր կողմից, և դաշտը բացել, մենք սրա մասին հայտարել ենք, և պատրաստ ենք այլ գործընկերների նույնպես հնարավորություն տալ, այսինքն ստեղծված է ամեն ինչ, հնարավորությունը կա, ամեն ինչով օգնել։ Ես առաջարկում եմ սա երկխոսության չվերացնենք, մի անգամ արեցիք, բան չարեցի, հիմա երկրորդ անցնենք հաջորդ հարցտվողին, հա, եթե դժվար չի։